նախագահ Օբամայի եւ հանրապետական թեկնածու Ռոմնիի երրորդ եւ վերջին հերոստաբանավեճը անդրադարձել է արտաքին քաղաքականության վերաբերող հարցերին։ Նախագահ Օբաման հայտարարել է, թե արտաքին քաղաքականության ոլորտում Ռոմնիի հայտնած բոլոր կարծիքները սխալ են, իսկ Ռոմնին պատասխանել է, թե իրեն քննադատելով Օբաման չի կարող կասեցնել մերձավոր արևելքում տեղի ունեցող բռնությունները։ Օբաման իր հերթին հայտարարել է, թե Միացյալ Նահանգները ամեն ջանք թափում է մերձավոր արևելքում խաղաղություն եւ ժողովրդավարություն հաստատելու համար։ Ռոմնին քննադատել է նախագահ Օբամայի ռազմական բյուջեի առաջարկը, դիտել տալով, թե ռազմաութային ուժերի ներկա բյուջեն 1947 թվականից ի վեր նվազագույն մակարդակին է իջել։ Օբաման հերքել է այդ հայտարարությունը, դիտել տալով, թե Ռոմնին չի հասկանում զինյալ ուժերին վերաբերող հարցերը։ Ռոմնին նախագահին մեղադրել է Իրանի միջուկային ծրագրի նկատմամբ մեղմ վերաբերմունք ցուցաբերելու մեջ, իսկ Օբաման պատասխանել է, թե Իրանի դեմ խիստ պատժամիջոցներ կիրառելու իր վարչակազմի որոշումը ազդեցիկ է եւ արդյունավետ։ Վերջին ամիսներին անցկացված հարցախույզի արդյունքների համաձայն նախագահ Օբաման առավելություն է վայելում արտաքին քաղաքականության ոլորտում, սակայն հերոստաբանավեճին հետևող հարցախույզը ցույց է տվել, որ Ռոմնին կարողացել է հավասարվել նախագահին այդ ոլորտում։ Աֆղանստանի Հերատ գավառում Թալիբ զինյալների դեմ տարվող կռիվներում սպանվել է 5 աֆղան ոստիկան եւ 5 զինվոր։ Միաժամանակ ՆԱՏՕ-ն հայտարարել է, թե հավանաբար պատասխանատու է 3 աֆղան բնակիչների չնախատեսված սպանության համար, որը տեղի ունեցել Գիրակի Լոգար գավառում։ Վերջերս անզեն բնակիչների չնախատեսված սպանությունները լարվածություն են ստեղծել Աֆղանստանի կառավարության եւ Միացյալ Նահանգների կողմից ղեկավարվող ՆԱՏՕ-ի ուժերի միջև։ Ռուսաստանի Սոյուզ տիեզերանավը Ղազախստանից տիեզերք է արձակվել, միջազգային տիեզերակայան տանելով ամերիկացի տիեզերագնաց Քևին Ֆորդին եւ ռուս տիեզերագնացներ Օլեգ Նովիցկին եւ Եվգենի Տարելկինին։ Երկու օրտեվելիք ուղևորությունից հետո 3 տիեզերագնացները կմիանան տիեզերագնացներ Սունիտա Վիլյամզին, Յուրի Մալենչենկոին եւ Ակի Հոշիդեին։ 1984 թվականից ի վեր առաջին անգամն է, որ մարդ կրող տիեզերանավ է արձակվել Ղազախստանի Բայկանուր տիեզերակայանից։ Ինդիանա համասարանի Գոշեն առողջապահության կենտրոնի վարակիչ հիվանդությունների խորհրդատու Դան Նավսիգերը հայտարարել է, որ սնկային մենինգիտ տարածող դեղորայքից վարակվողների մեծամասնության առողջությունը բարելավվում է։ Նա ասել է, որ այս վարակը տարածվում է ոչ թե մարդկանց միջոցով, այլ ստերոիդի վարակված ներարկումներով։ Բժիշկ Նավզիգերի համաձայն առայժմ վարակվածների բուժման միակ դեղորայքը կարող է արժանալ ամսական մոտ $6,000։